Վերջերս մեր եւ ձեր վճարած հարկերի հաշվին Երեւանից հատուկ չվերթով պատվիրակություն էր մեկնել Բաքու, իբր բարիդրացիական հարաբերություններ հաստատելու թշնամու հետ։ Ի՞նչ եք կարծում, Բաքու մեկնած անձինք բարոյական իրավունք ունեն խոսելու Հայաստանի հասարակության, իմ եւ ձեր անունից։ Շատ վատ, շատ վատ։ Բայց դա քաղաքականություն է, չեմ կարող ես տենց ասեմ, էլի քաղաքականություն ասում են, ուրիշ բան է դա։ Ես չեմ կարող ասեմ, բայց դե լավ չեմ ընդունում։ Լավ չեմ ընդունում։ Խնդրելով ծնկաչոք խաղաղություն չի լեմ դա։ Խաղաղությունը հավասարը հավասարի հետ ալեմ, ուժեղը ուժեղի հետ, թույլը թույլի հետ։ Թուրքերի հետ մենք ուզենք, չուզենք, պիտի հարաբերվենք։ Բայց խելացի ձևով, էլի, կազմակերպված ձևով։ Անենց որ մեր երկրի շահը չտուժի, թե չէ տալով, ես իմ վիզներս ծռելով Թուրքիա հետ ընկերություն չես կարող անես։ Սխալ, լրիվ 100% սխալ, 50%-ով է սխալ։ Ադրբեջանը խաբել ա ու կխաբի։ Թուրքը հային խաբել ա ու մինչև վերջ պիտի խաբի։ Նրա չի կարելի հավատալ նրա ասած լեզուն։ Այդ պատվիրակության անդամները բարոյականության հետ որևէ կապ չունեն։ Դուք ինչ եք մտածում, որ այդ մարդիկ պետքա բարոյականության հետ կապ ունենան։ Ես ձեզ մի բան ասեմ, Նիկոլ Փաշինյանի ծրագիրը հետևյալն է՝ Հայաստանը դարձնել Ադրբեջանի, Թուրքիայի մաս։ Հիմա մաս-մաս մարդկանց ուղարկում այնտեղ, որ տենան այնտեղ ոնց ա բան, գան քարոզեն, ասեն հայ ժողովուրդ, դուք էլ այնտեղ լավ ա, Հայաստանը թող դառնա Ադրբեջան, Թուրքիա։ Հիմա դա դուք նորմալ եք համարում։ Ինձ թվում է, որևէ նորմալ մարդ չի կարա դրան նորմալ վերաբերվի։ Եթե իրանք այդքան շատ են ուզում ադրբեջանցի Թուրքիայի հետ ապրեն, ադրբեջանցիների հետ ապրեն, ճիշտ կլինի բան անեն, այդ մարդիկ իրանք անձամբ գնան այնտեղ ապրեն։ Ես այդպես ցանկություն չունեմ, էլի, ոչ ցանկություն ունեմ Ադրբեջանում ապրելու, ոչ էլ ցանկություն ունեմ, որ Հայաստանը Ադրբեջան դառնա։ Չէ, սխալ էր։ Թշնամին էդ մեն, այսինքն, էդ էլ, գիտես, ժողովրդի բերանը փակում են, ասի, յանամ մենք դեմոկրատական, ասի, մաքուր օրենքներով էդ մենք դեմ դիմաց պայմանագիր կնքեն խաղաղության, ինչ ինչ խաղաղության պայմանագիր։ Հələ մինչև մի, եթե Ալիևը բարի լեր խաղաղության ձգտում ունե, գերիներին են չի ապահամ տանջում։ Ինչի հանդեպ դե թող գերիներին պիտի առաջ տա, նոր այդ հարցը առաջ քաշի, կարանք խաղաղության պայմանագիր, գերիներին ընդ մորթ են անում, ուռոդ են սարքում, նավթ ես ինչ են սրսկում երակներին, Ալիևին մնա, չգիտեմ, ինքը ուզում է որ Նիկոլը մնա։ Ինքը իրավունք չունի, ոչ քոնից, ոչ իմ, որ ընտրություն ելում, մեր կարծիքը մենք քվեարկում ենք տալիս ենք, չէ՞, բայց վա խեն ասամ, արի քվեարկի։ Բա առանց մեզ ոնց է այդ համընդը, ինչ, դու տեղյակ ես ինչ ա խոսացել, ոչ։ Ես էլ տեղյակ չեմ։ Լավ էլի, այդ բոլորը խաղ է։ Այդ բոլորը խաղ է, իբր թե մենք խաղաղություն ենք ուզում։ Թշնամու հետ խաղաղությունը ո՞րն է։ Եթե նա անդադ զենք է առնում, անդադ պատրաստում է, զորքերը բերել լցրել է սահմանը, անդադ առաջ է գալու, էլ ինչ խաղաղության մասին է։